բացահայտվի։ Հիմա այս կոռուպցիայի մասին պետք է խոսեմ։ Կոռուպցիան կոնկրետ դրսևորումներ են, դա միայն գումարային հարաբերությունները չեն։ Կոռուպցիան քանդում է պետություններ, եւ եթե սովետական տարիների վերջին ժամանակաշրջանը հիշենք, շատերը կհիշեն Գդելյան Իվանով հայտնի խումբը, որը ուզբեկական գործն էր քննում, էլի կոռուպցիա էր, բայց սովետական տարիներին կար քրեական օրենսգրքում մահապատիժ։ Այդ երևույթները նաև կանխվում են այդ մահապատիժի արկայության պայմաններում։ Կար դա։ Եվ այդ գործերը փորձ էր արվում սովետական միությունը, որը էլի համակարգված կոռուպցիոն միջավայր էր ստեղծված, կանխել նման հանձնաժողովներ ստեղծելուց, բայց սովետական միությունում կար մի մարմին, որը փորձում էին ստերիլ պահել։ Դա KGB-ն էր, որտեղ կոռումպացված հնարավորինս կադրային անձնակազմ գոյություն չուներ, եւ եթե հիշում եք, այն ժամանակվա KGB-ի ղեկավարի ակտիվ գործունեության պատճառով սովետական միության ներքին գործերի նախարարը ինքնասպան եղավ։ Բանակի գեներալ ինքնասպան եղավ, որտեղ բացահայտում էր կոռուպցիան, բայց համատել այն ժամանակվա ներքին գործերի կոռուպցիոն ունեցվածքը եւ այսօրվա մեր 99-ից սկսած պաշտոնյաների անշարժ եւ շարժական գույքի, նաեւ դրամական միջոցների ծավալները անհամեմատելի են։ Հիմա գանք մեր ժամանակներում, մեր 99 թվականի հոկտեմբերի 27-ից սկսած ինչ տեղ ունեցավ մեր երկրում։ Կոռուպցիա բոլոր երկրներում էլ կան։ Բայց դա երբ որ նկատվում է, պատժում է, որտեղ կան այն մարմինները, որոնք դա հայտնաբերում են եւ պատժում են եւ կա օրենսդրություն, որ այդ հնարավորությունը դարձնում է շոշափելի։ Ես երեք իմ հարցի միջոցով պարոն Ապետյանին փորձեցի շեշտեմ մի իրողություն, որ փաստերը արձանագրված, որտեղ նկարագրված են, թե տվյալ պաշտոնյաները, պետական պաշտոնյաները ինչ ունեցվածք են տնօրինում, որը ոչ մեկը չի կարող հերքել, որտեղ դա շոշափելի է, տուն լինի, բանկային հաշիվներ լինեն, մի քանի էջից բաղկացած, ասենք, անշարժ գույք, 74 միավոր անշարժ գույք, 56 միավոր անշարժ գույք, նախկին վարչապետ, նախկին նախագահ, ոչ մեկի չի ասում, որ դա չկա, ասում են դեռ դատարանում ապացույց չի, բայց չի ասում, որ այդ տները կան, բոլորը տեսնում են, հասարակությունը տեսնում է, որտեղից են գոյացել դա, մինչև այդ չունեին, մինչև Ռոբերտ Քոչյանի Հայաստան գալ, նա ոչինչ չուներ, վստահաբար ձեզ ասում եմ, բոլորը հիշում են այդ դեղին Զապարոժեցը, ես էլ եմ հիշում, Վաչոյի ուրեմն ռաֆը, որտեղ դիմավոր են մարդկանց եւ տանում էր զորամասեր, որտեղ հիմա բանկերից միլիարդները հանում են, բոլորը տեսնում են եւ այդ հարցը առաջանում, մեզ մեղադրում են, բայց մարդիկ ինչի են դեռ ազատության մեջ։ Ես էլ եմ հարցնում, պարոն Ապետյան, ձեզ չեմ մեղադրում, ես ասում եմ մեր օրենսդրության հետ մենք խնդիր ունենք, որտեղ գտել են ձևը դատական process-ները ինչքան հնարավոր է ձգձգելով, ուրեմն պարզ չի դառնում մոտակա ապագայում իրենք իրենց պատիժը կստանան, թե չէ։ Երբ որ գնում ենք ֆակտորում հարցազրույց տալու, տեսնում ենք Աղվան Գառնիկիչի ապարտամենտը, դա դեռ մեկն է, բանականերների միության ամբողջ այդ տարածքը բյուրականում, որտեղ ինքը վայելում է իր հանգիստը, բայց դեռ դատարանում քննվում են այդ գործերը։ Առավոտյան նայում եմ, ուրեմն դատարանը դատախազության հայցը մերժել է Մովսես Հակոբյանին վերաբերող 4.5 միլիարդի։ Բարև ձեզ տեղ հասանք։ 4.5 միլիարդ, մոտ 10 միլիոն դոլար։ Հիմա ես զանգում եմ ԲԴԽ-ի նախագահին, ասեմ, ես ինչ պատմություն եմ այդ բացատրել, որտեղ ելես դնեմ, ասում եմ, որովհետև ժամկետի խախտում կա։ Բայց այդ գողոնը կա, չէ։ Նահապետյանը ինչ պետք է անի, քրեական գործ պետք է աներ եւ ներկայացնել դատարան, բայց ժամկետը խախտվել։ Բերեք մեր օրենսդրությունից սկսած այս հարցերը մի հատ մոտենանք, որպեսզի այդ լազայկաներից ոչ մեկը չկարողանա օգտվել։ Մարտի 1-ի դատումը ինչ է հիմա գնում է։ Հետո հիմա գանք պաշտոնյաների այս բան համակարգված կոռուպցիա։ Հասանք նրան, որ ամբողջ ուժային բլոկում երբ սկսվեց համակարգված կոռուպցիան, երբ որ ուսադիր կրող պաշտոնյաները դարձան միլիոնատերեր, բանակում, ազգային անվտանգությունում, ոստիկանությունում, շոշափելի է, բոլորը իրենց տների կողքոմացնելուց տեսնում եք։ Մաքսանենգության դեմ պայքարի համար նախատեսված մարմնի ղեկավարները բոլորը միլիոնատեր են եղել, կրակեմ հրաչից սկսած։ Օղորմի իրեն, այդ չի հարցը։ Հարցը նրանում է, որ այդ մարմինները հասկացան, որ իրենց թույլատրելի է, ունեն լիցենզիա
իրենք էլ ունենան իրենց փայաբաժինը։ Այ համակարգված կոռուպցիան է տեղել։ Եթե իրենց պահեն ստերիլ վիճակում եւ տաբուներ չունեն, ոնց որ հիմա 18 թվականից հետո ստեղծեցին մեր կողմից այդ մարմինները, որպեսզի բոլորին առնչվի, այն ժամանակ չի եղել այդ պահին, մինչև 18 թվական, դա եղավ 18 թվականը, պետք է լիներ, անխուսափելիորեն։ Հիմա ասում եմ, բան ներկայիս իշխանություններից մի հոգի է, եթե լիներ երկուսը կլիներ երկուսը, եթե լիներ չորսը կլիներ չորսը, եթե լիներ 10-ը ժողովուրդը մեծ իշխանությունից կհեռացներ, 18 թիվ եղել է, որովհետև այդ կոռուպցիան արդեն պետությունը հասցրեցնան, որ 44 օրյա պատերազմում մենք պետք է արձանագրենք պարտություն, կոռուպցիան բանակում էր, Մովսես Հակոբյանի 4.5 միլիարդի հայցը, այդ փողերը որտեղ են, Արցախում թողած մեր անշարժ գույքը, այդ ինչ գումարներ էին, կորցրած միջոցները։ Ուզում ասեմ, քաղաքական կոռուպցիան գոյություն ունի, որտեղ քաղաքական գործիչները, որպեսզի այսօր նախկին Պաշտոնյանը ունեցվածքը փրկեն, իրենց գումարի մի զգալի մասը ծախսում են քաղաքական հարթակում, որպեսզի կարողանան ստեղծել միավորներ, որպեսզի իրենց պաշտպանեն։ Դա էլ չի ստացվում։ Հիմա նոր շրջապատույտի մեջ ենք մտնում, նորից արտաքին միջամտության շնորհիվ կամ ներքին իրենց ցանկությունների շնորհիվ հայտնվում են նոր դեմքեր, հսկա միջոցներով, միջոցների տնօրինողներ, կանոն օլիգարխին որն է, որը որ ունի քաղաքական նպատակներ եւ չի զբաղվում իր միայն բիզնես իրողությունները կառավարելով։ Լրատվական միջոցներ, քաղաքական միավորներ։ Հիմա պետք է միավորվեն, որպեսզի իշխանությունից մեզ հեռացնեն, որպեսզի այդ դատանում քննվող գործերը ինչ որ ձև կասեցվի, որտեղ ժամկետը երկարացվել է, բայց նախկին իշխանությունների բարձրաճան պաշտոնյաները առավոտը զարթում են գնում են դատարան, մյուս օրը գնում քնում են, առավոտ նորից զարթում գնում են դատարան։ Այդ է թողած ժառանգությունը։ Այդ դա է եղել համակարգված կոռուպցիան։ Հիմա մեր խնդիրն է փրկենք այս երկիրը, վերադարձնենք այդ ունեցվածքը։ Հայցերը, երբ որ վերածեն գումարի, դա հսկայական միջոցներ է։ Այդ միջոցները դարձել են անշարժ գույք, օտարվել են, դուրս են բերվել մեր երկրից։ Դա պետք է լիներ մեր անվտանգային միջավայրի կարևոր սնուցող, ֆինանսական միջոցները։ Դա էլ չկա, մանկապարտեզից են խոսում։ Կենտոնի մանկապարտեզները գիտեն, չէ՞, ովքեր իրար մեջ ոնց բաժանեցին։ Հիմա խոսում ենք, տեսեք, ես խոսեցի այն մարմինների մասին, որոնք նախատեսված էին դա անելու, բայց իրենք առաջին հերթին գումարը վերցնում են, հատկապես մաքսային վարչություն ունենք, այն ժամանակ Արմեն Ավետիսյան, ոչ մեկը չի հիշում թե այդ անունը, մի հատ պատահական, մի հատ սրիկա, օդից ընկած, հայտնվեց եւ ստեղծվեց պարզումա ազգային անվտանգությունում տվեցին 4-րդ վարչությունը, այսինքն 4-րդ վարչությունում ինքը ոչ թե գնացել էր բացահայտել եւ կանխել կոռուպցիոն դրսևորումներ, գնացել էր փող աշխատել բաժանել։ Հիմա Golden Palace-ը նվիրեց, բայց Մանումենտի հյուրանոց ինչ եղավ եւ մյուս կարողությունները, բոլորը հիշում են, որ Արմեն Ավետիսյանի տունը թալան